Հարգելի լրագրող, մեկ վայրկյան թող արտահայտվի վերջնական պաշտպանական կողմը։ Պատվարժան դատարան, արդեն 9 ամիս մեզ ազատությունից զրկել են։ Ուղիղ 9 ամիս մեզ ազատությունից զրկել են։ Սուտ, չգիտեմ, վկայություն չկա ընդհանրապես, սուտ գործով, չլսվող գործով 9 ամիս ազատազրկել են։ Իմ կյանքի ժամանակը, այսքանից կյանքի չհաշված այս ժողովրդի կյանքի ժամանակը խլել են։ Դուք 9 ամիսը մեր, որ կալանքի ու, չգիտեմ, բերդերում ենք եղել, տալիս եք, այդ իմ կյանքից է գնացել, մեր կյանքից է գնացել։ Ստի վրա հիմնված։ Վարչապետի աթոռը զբաղացնողը մի քանի օր առաջ արցախցի իմ ընկերոջ Մերուժան Մոստյանի աղջկան ասում է՝ փախա, զոհված իմ ընկերոջ աղջկա։ Եվ անընդհատ այդ սուտ, հետո տեսնում է, հետո հարցնում են, ասում, բա դու ասեցիր փախած բան, ասում է, ես այդպես բան չեմ ասել։ Նույն կադրերի մեջ։ Եվ անընդհատ այդպես ստերի վրա, հետո տեսնում է, որ չէ, այդ սուտը բռնվավ, ասում է, ներողություն։ Ինչ ներողություն։ Ամբողջ մի ժողովրդի փախած ես անվանում։ Հիմա մեզ էլ բռնել ես տեղ, մենք չենք փախել։ Բռնել ես, բերել ես, նստեցրել ես տեղ։ Էլի այդ ստով, չէ, գիտեք ինչ կա։ Այո, ես միջնորդում եմ, օրինակի համար, ես միջնորդում եմ բոլորին բաց թողնել, թող գնան իրանց կյանքին։ Մեկը այն ինչ ապացույց կա, չկա, արդեն կա, դրա շրջանակներում պետք է այդ քննությունը գնա։ Ընտրությունները գնանք, անենք, վերջացնենք, հետո նոր սկսենք դատերը անել։ Եթե տենց է։ Կա այդպիսի բան, տրամաբանություն։ Ինչ ես բռնել նստացրել։ Ինչ ես իմ կյանքից, ինչ ես ժամանակս խլել։ Ես ավելի լավ բաների մեջ կօգտագործեի այդ ժամանակը։ Եվ այդպես անընդհատ այդ ստի վրա սուտը ասեց դատախազը, սուտը ասեցին բոլորը, այն ովքեր, ում որ ընկերներս նշեցին։ Հələ ավելի։ Այսօր ասում են, չէ, գիտեք ինչ կա, իրանք պետք չի գան ստեղ էլի, խի պետք չի։ Ումից են լավ մարդ, ումից են շատ արած այս երկրի համար։ Չէ՞ որ այս երկրի դատարանն է այսօր մեզ դատում։ Ումից են շատ արած։ Պահանջում են, որ միջնորդությունը հարգվի եւ կանչեն բոլորին էլ այստեղ։ Ես առաջի անգամ ուրեմն պետք է միանամ դատախազներին, հարգարժան։